Unele cele դեպքեր եւ ամբողջ ճանապարհին տեղափոխման ժամանակ ոչ սնունդ են տվել, ոչ ջուր եւ ենթարկել են ծեցի, անգամ մի քանի անգամ ուշագնաց է եղել, բայց միևնույնն է այնքան որ հետևել են, որ այսպես գիտակցությունը տեղը լինի, այդ շարունակել են տանջանքները։ Հատուկ ուզում եմ նշել, որ կարևոր է նաեւ այստեղ եղել այն, որ այն ստիպել են հատուկ գերիներին, այդ թվում քաղաքացիական անձանց, որպեսի դրական խոսքեր ասեն վերաբերմունքի հետ կապված, օրինակ կամերաների առաջ կամ երբ նկարահանումներ են իրականացրել։ Սուտ տեղեկությունների ստացման նպատակը եղել է շատ ակնհայտ և շատ կոնկրետ դեպքեր ու կոնկրետ փաստեր, որը անգամ մարդկային երևակայությունը չի կարողանում հանձնել, ինչպես կարող է նման ինֆորմացիա ստանալ, այն էլ հետագայում օգտագործել այդ մարդկանց։ Օրինակ, զինվորներից մեկին ստիպել են տեսախցիկի առաջ ասել, որ Կովսականում, այսինքն ըստ ինչպես Ադրբեջանում կոչվում է Զանգելանում, եղել է հարսանիք կամ ծննդյան արարողություն, ինքը նռնակով պայթեցրել է այդ ողջ տունը ընդհանրապես եւ արդյունքում մահացել են 50 ադրբեջանցիներ եւ իբր թե երբ հարևանը մոտեցել է, հարևանին էլ է սպանել։ Սա օրինակ ստիպողաբար վերցած տեղեկություններից մեկն է։